Pare ձե սեսե տալենը այսօր ես ձեզ համար կպատմեմ սկյուրիկների մասին։ Աշխարհում գոյություն ունի 30 տեսակից ավել սկյուրիկներ։ Այսօր ես ձեզ կներկայացնեմ ավելի շատ հետաքրքիր փաստեր։ Ամբողջ մեկ ձմեռ սկյուրին կերակրվելու համար պետք է 3000 ընկույզ։ Սկյուրը շատ լավ լողորդ է, նա կարելի լողորդ։ Երբ նա լողանում է, նրա պոչը վերև է պահում, որ չթրջվի։ Նրանք միմյանց հետ շփվում են պոչի շարժումներով։ Նրանք բազմանում են տարին 2 անգամ։ Ունենում են 5-10 սակ։ Սկյուրերը ձմռանը հակառակ արջերին չեն քնում։ Նրանք խոր աշունից մինչև գարուն կուտակում են սնունդ։ Սկյուրերի անմիջական հարազատներն են բուրունդուկները։ Սկյուրերը շատ է սյուն գետարուշ, մեզ որ տեսեք սկյուրերի, չկերակրեք է, դա նրանց վնասական։ Շուտով նույս կհանդիպենք։